Չկա միջին վիճակ, չկա չեզոք գոտի քրիստոնեության մեջ, հավատքի մեջ, ընդհանրապես իրականության, ճշմարտության մեջ։ Կամ Աստծունն ես, կամ ոչ։ Կամ Տիրոջն ես, կամ անտեր ես։ Մարդիկ կան ասում են, ինձ ձեռ ա տալիս էս չեզոք վիճակ, ես սենց էլ կմնամ։ Ես ոչ Աստծուն եմ հավատում, ոչ էլ սատանային եմ հավատում։ Գիտես, սատանան ուրախանում ա, որ դու ոչ Աստծուն ես հավատում, ոչ էլ իրան ես հավատում։ Գիտես ինչի համար, որովհետև հոգևոր իրական ճշմարտությունը չես ճանաչում։ Դա էլ պետք է իրան։ Ինքն էլ կփսփսա քո ականջին, կասի՝ ես չկամ։ Որ դու ոչ այնտեղ լինես, ոչ էլ այնտեղ։ Բայց որ ինչ որ Աստծո ծառա ասել է, եթե ուզում ենք չարի գործերը էլ ավելի տարածվեն ու չարը էլ ավելի հաղթանակած դուրս գա, բարին պետքա ոչ մի բան չանի։ Մենք մտածում ենք, որ մեղքը ինչ որ մի բան անելն է, բայց մեղք ա նաև չանելը, երբ որ դու բարին գիտես ու չես անում։